Էլի պետք է նույն տեքստը ասեմ, նույն ձևով սկսենք։ Չիլնի փոխենք տեքստը։ Չէ՞։ Ողջույն բոլորին, ես Aréqo-ն եմ։ Ինչպես գիտեք, NEWS.am style ամեն անգամ ինձ ուղարկում է ինչ-որ մի box, որի մեջ ես չգիտեմ թե ինչ է։ Եվ եկեք բարձենք, թե այս անգամ ինչ են մեզ ուղարկել։ Մի րոպե։ Ավադակեդաբրա։ Այս անգամ box-ի հետ մեկտեղ ինձ ուղարկել են կաշառք, թե իմ աշխատավարձը։ Ռոմանտիկ երկտող միգուցե։ Ողջույն Aréqo, բարև ձեզ։ Այս անգամ box-ը Pixel խանութ սրահի կողմից է։ Փորձիր հասկանալ եւ ճիշտ օգտագործել ապրանքները, քեզ մաղթում ենք հաջողություն։ Լավ, դե ինչ, գնացինք։ Ինչքան էլ շատ բաներ կան։ Եկեք սկսենք սրանից։ Սա ինչ-որ գրատախտակ է, բացենք։ Գրիչ, եկեք հասկանանք ինչ է։ Եվ ունի այստեղ հարմարանք, որպեսի մեկ կոճակի օգնությամբ ջնջես։ Ոյ, ջնջվեց։ Լավներ չէ, շատ հավես է ու ինձ թվում է երեխաների դուրը շատ կգա։ Կներեք իմ նկարելու տաղանդը այսքանն է։ Մեկի կարամ կարապ նկարեմ, եթե ուզում եք, էս է իմ իմացածը։ Մյուսը մեզ մոտ, հեսա կհասկանանք ինչ։ Bluetooth selfie stick, և հասկանանք ինչ է սա։ Նույնք ինչ հավես է, բայց ոնց են սա բացում։ Ահա հեռախոսի տեղը ու պետքա որ ոտիկներ էլ ունենա։ Նայեք ինչքան հարմար բան է։ Ուրեմն այս հենց ոտիկներ ունի։ Դնում ես ցանկացած տեղ ու ոնց ուզում ես նկարում ես։ Շատ հարմար է ու ինձ թվում է բլոգերները ամենաշատը ես կհավանեն, որ սենց դնեն ու իրենց նկարեն։ Նայեք, ստեղ հենց կնոպկա կա նկարվելու, որ սենց նկարես քեզ։ Շատ հարմար է։ Հավանեցի շատ փոքրիկ պայուսակի մեջ տեղավորվի ու ճանապարհորդելուց լիքը հավես բաներ կանենք։ Մյուսը մեզ մոտ ինչ-որ գրիչ, iPad-ների, հեռախոսների և բոլոր մոդելների համար։ Տեսեք ունի այսպիսի տեսք։ Լրիվ գրիչի տեսք ունի զենց իսկական։ Հիմա եկեք փորձենք ինչ-որ բան նկարենք։ Օրինակ կարապ, քանի որ ես ուրիշ հերոսի անուն չգիտեմ։ Շատ հավես է, շատ հարմար է օգտագործելը։ Շատ հարմար է օգտագործելը, այսպես կարող ենք մտնել և վիդեոներ նայել, թերթել։ Մի խոսքով շատ հարմար էր օգտագործելու համար։ Ես շատ հավանեցի։ Մյուսը մեզ մոտ ինչ-որ էլի հետաքրքիր բան։ Տեսեք։ Սա իրականում շատ հարմար բան է ու ինձ թվում է տանը շատ է պետք գալու ինքը։ Ուրեմն իր հետևում կա հայերեն ասված ինքնակպչուն, որ փակցնում ենք պատին, ինքը մնում է այս դիրքում ու հեռախոսը դնում ենք այսենց հարմար իր մեջ։ Ինքը շատ հարմար է, երբ որ տանը վարդակի կողքը, կստացի թե վարդակը չգիտեք որն է, շտեպցել է։ Վարդակի կողքը սենց չկա ինչ-որ հարմար բան, որ դնեք հեռախոսը լիցքավորելու համար, սենց իրեն դնում եք լիցքավորիչով միացնում եք ու ինքը ոչ թե օդից կախված է մնում, այլ սենց ինչ-որ հարմար մնում է։ Մի խոսքով սա շատ պետքական բան է։ Անցնենք մյուսին, նայեք ինչ հետաքրքիր բան կա ստեղ։ Սա կսիրեն նամանավանդ երեխաները, ուրեմն ինքը խաղ է, որը իր մեջ պարունակում է ուշադրություն 620 խաղ, ընդամենը մեկ սարքում, ունի 4 գույն, կարմիր, սև, կապույտ, կանաչ, եւ քանի որ այստեղ ճիշկան արված է կարմիրի կողքը, ուրեմն ինքը կարմիրն է, հիմա կբացենք, կփորձարկենք, խաղանք եւ այլն եւ այլն։ Այստեղ գրված է, որ լիցքավորվում է եւ դրանից հետո պահվում է 6 ժամ, կարող եք խաղալ, ինչպես նաեւ ինքը իր մեջ ունի ջոյստիկ, որը կարող եք միացնել հեռուստացույցին, որպեսզի կարողանաք խաղալ։ Քիչ խոսա, ասա ցույց տուր տենենք էլի։ Այսպիսի տեսք ունի, շատ լավն է, միանգամից սենց դուր է գալիս։ Իր մեջ կան նաև շատ ստիկերներ, փոքրիկ գիրք երևի ուղեցույց թե ինչպես խաղան, լարեր եւ հենց ինքը ջոյստիկը։ Էլի կարմիր հավես։
Ասեք, որ շատ հավես է։ Հիմա եկեք փորձենք միացնենք։ Ունենք երկու լեզու, ընտրում ենք անգլերենը։ Ոնց ենք ընտրում։ Ահա, բայց իր ձայնը ոնց, ահա, տեսեք կողքից տեղ ուներ փաստորեն։ Ունենք 620 խաղ, առաջինը Super Mario, Chip-ն ու Dale-ը կան, Ninja, Double Dragon, մի խոսքով շատ խաղեր կան, բայց ինձ թվում է բոլորին էլ հետաքրքիր կլինի Mario-ն, եկեք Mario-ն փորձենք։ Այստեղ անգամ կարող ենք երկու հոգով խաղալ, բայց ես ընտրում, հա մի րոպե, բայց պետք է սա կպցնենք։ Վայ, բայց խաղը սկսել է, մի րոպե, այս մեկը կարա ենք փաստորեն առանց ջոյստիկի խաղանք։ Փորձ համար առաջին միանգամից պարտվեցի մի րոպեում։ Եղեք շատ խելացի եմ, դրել է երկու հոգանոց ու մենակով խաղում էի, դրա համար է պարտվեցի։ Մի խոսքով ինքը շատ հավես խաղա, կարող եք միացնել հեռուստացույցին ու երկար խաղալ, այնպես որ շատ հավանեցի ես խաղում։ Անպայման կփորձենք նորմալ խաղալ։ Հաջորդը մեզ մոտ Xiaomi բրենդի ինչ-որ փոքրիկ դինամիկ։ Եկեք տեսնենք թե ինչ է։ Մեկ վայր, Ոյ, ինչ հովս է։ Ինքը ունի նաև տեղ, որպեսզի կարողանաք որպես բրելոկ երևի օգտագործել։ Եկեք փորձենք տեսնենք ինչ ձև է երգում։ Power on. Battery low. Զայդքուն քիչ պետք է օրոք կպնենք։ Connected. Հիմա ինչ-որ երաժշտություն ենք դնում։ Հոսեք, որ բարձր է։ Todo el mundo te subía y con la disco fincao y la madre que no diga que yo aquí le he montao. Տեսակ, բայց այս փոքր դինամիկից ինչ բարձր ձայն է գալիս։ Ես չգիտեմ իրականում կփոխանցվի թե չէ, բայց վերջներս ինչ լավն էր ձայնը, ոնց ის դուր եկամ ու ընդհանրապես այս փոքր դինամիկից։ Կուզեի մի հատ սրանից ունենայի, սենց գնայինք party, սենց գրպանցս հանեի, ասեի, վաու, ու սենց դնեի ու լսեի երգություն։ Եվ վերջինը մեզ մոտ, իմ ամենասիրելի բրենդից է Marshall-ից, Marshall-ի փոքրիկ դինամիկ է կրկին, ձեռքի, եկեք հասկանանք, թե ինչ ձայնային տվյալներ ունի մեր Marshall դինամիկը։ Օպաս, սա ինչ է, գիրք, ուղեցույց երևի թե, հա, եկեք նայենք ինձ հետաքրքիր է։ Այ, նոթեր կարաս վերջում թողես, ինչ հավեսն է, իսկ հիմա դինամիկը, Ոյ, կներեք վերջինն է։ Ասեք, որ շատ սիրուն է և այստեղ տեղ կա, օպաս։ Հիմա եկեք սա փորձենք, տեսնենք ինչպես է երգում։ Հզոր ես ինչ խոսք։ Նա YouTube-ից ինչ-որ կամայական երգ եմ ասում, սենց աչքես փակում եմ, գրեմ երգեր, տնամ ինչ բերի կբերի։ Եկեք, ես իմը նորմալ երգ կդնեմ։ Ինչ խոսք Marshall-ը հաղթեց, որովհետև ինքը վերջն է իր ձայնը, շատ մաքուր է ու շատ լավն է, այն որ իդեալական է։ Իմ դուրը ահավոր եկել է այս դինամիկը, էլի ինքը փոքր, կոմպակտ, հարմար պայուսակի մեջ դնելու համար, ճանապարհորդելուց հետո տանելու համար, մեքենայի մեջ ունենալու համար և լիքը տեղեր օգտագործելու համար։ Իսկ եթե համեմատության կարգով այս երկուսը իրար հետ փորձեինք, դե բնականաբար հաղթելու էր Marshall-ը, բայց ինքը սենց փոքր լինելու ու այդքան բարձր ձայն հանելու համար էլի շատ լավ է ու ավելի հարմար է։ Սպուտուր, ափից չափ եկեք ամփոփենք, թե ինչ է ինձ այս անգամ ամենաշատը դուր եկավ։ Առաջին տեղում սա, որովհետև շատ հարմար էր, փոքր էր ամենուր, կարող էիր հետը տանել։ Երկրորդ տեղում խաղներ, որ կարող ես միացնել հեռուստացույցին և խաղալ, դե Marshall-ի դինամիկը չեմ ասում ոչինչ իր մասին եւ սա որպեսզի ճանապարհորդելիս չխնդրես որ քեզ նկարեն, այլ ինքդ նկարես։ Իդեպ ես չեմ մոռանում եւ կարծում եմ ձեր բոլոր մեկնաբանությունները, անցած անգամ ես քանի որ փորձել էի մագնիսով թարթիչներ եւ անգամ կես րոպե չէի կարողացել պահել, այնտեղ մի աղջիկ գրել էր, որ ինքը ինչ որ շատ երկար ժամանակ դրած պահել է ու անգամ կարողացել է լողանալ, ես չգիտեմ ոնց, ինչպես նաեւ կարդում եմ ձեր այն մեկնաբանությունները, որոնք ամենաշատն են, որտեղ գրված էր, որ դուք ուզում եք որ ես ինչ որ կծու բաներ փորձեմ, բայց տեսնենք երբ կուղարկի խմբագրությունը մեզ կծու բաներ։ Դե ինչ այսօր այսքանը, իսկ դուք մի մոռացեք բաժանորդագրվել NEWS.am style-ի YouTube-յան ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր հետագա հաղորդումները։ Ինչպես նաև կարող եք թողնել մեկնաբանություն, թե ինչ կցանկանաք փորձարկենք մեր եթերում։ Bye։ Ինչ, всё։ Բխեք տես նայում վրաս վախեցա։
Ասեք, որ վերջներ, ասենք, մի հատ նորմալ երգ եմ դնում, պարենք։ Լավ։ Ասեմ երեխեք ձեզ էլ շտատիվները կարեք հետ տանեք ստուդիա սրանով կնկարենք։ Մյուսը։ Երեխեք ինչի էլի իշլի քյուֆտաշ չեք բերե, ես ամեն անգամ մեծ հույսով սպասում եմ, որ իշլի քյուֆտա կլինի։ Կծուների հետ կդնենք։ Տենց կանեմ, ինչ որ մի հատ ձեն կդնեք այդտեղ ու կանջատվի կասեմ, այ հիմա եկեք ասեմ։ Վահագ իմացար ինչ անես, Վահագ ջան։ Վահագը մեր մոնտաժի։ Այ հիմա եկեք ասեմ։